Կառավարության նիստին զուգընթաց շենքի դիմաց մի շարք քաղաքացիներ, որոնց իրավունքները ոտնահարվել են, բողոքի ակցիային իրականացնում։ Այստեղ են նաև հայկական ավիաուղիներում աշխատած վետերան օդաչունները։ Մոտ 10 տարի հայկական ավիաուղիների լուծարումից հետո փոխհատուցման հարցը փակողում է։ Կառավարությունը, չնայած տանձնած պարտավորությանը, վճարումներ չի կատարում։ Իրանք էլ ասում են. Ինչ եղբայր, փող չկա, դուք ճիշտ եք, բայց փող չկա։ Եղբայր, կաբինետը ռեմոնտ է անում, 1 միլիոն է ծախում։ Այդ ցախ դարմա է թալանչիներին փող կա, այս հաշմանդամներին փող չկա։ Միջև հիմա խապում են խաղում։ Տիկինգայանն էլ որդուն վաղաժամկետ ազատ արձակելու պահանջով է կառավարության դիմաց։ Ակնկալում է տեսնել Արփինե Հովհաննեսյանին։ Նրա որդին պատիժ է գրում Սևան քրեակատարողական հիմնարկում։ Դատապարտված է 6 տարվա ազատազրկման։ Կոմայգում ինչ-որ մեկին ծեծելու համար։ Տիկինգայանեի խոսքով գործին կծվել է նաև գողության հոտված, որի հետ սակայն տղան կապ չունի։ Մայրը պատմեց, որ Մարտինը բանտում մի քանի անգամ ինքնասպանության փորձ է կատարել։ Հիմա էլ առողջության հետ կապված խնդիրներ ունի։ Մնացելա տարի 3 ամիս, ոչ ամունիստիա արեց ինքը, ոչ մտնում արդեն 6-7 անգամ ինքը մտնում է վաղաժամկետ ազատման, իմ տղային կտրում են, եթե պետք է ձևականն այդ վաղաժամկետը, որպեսզի ձևականացմեն մտի։ Բողոքի ակցիայի մասնակիցները մտահոգված են նաև մարդու իրավունքների պաշտպանի հրաժարականի համար։ Ասում են, չնայած Հայաստանում մարդու իրավունքների ինստիտուտ չկա, բայց Կարեն Անդրեասյանը գոնե մի քիչ աշխատում էր։ Իրան էլ կուլտվեցին, հոշոտեցին, այնպես ասի, որ ինքը ասացին դիմում գրի գնա։ Մի քանի օկի տես կան, որ ոմը պետքա քսեվացնեն, կեղտ կտապեն, որ են իրանք էլ իրաց գետան ժողովրդի աչքին բարձրանում են, բայց չխալվում են։ Այս բոլոր օդաչունները իրա կողմից են, որ իրա հանդեպ շատ վատ են վերաբերվում, շատ սխալ գործ են անում։ Հանրապետականների համար աղոթող տատիկն էլ եկել է տեսնելու։ Հովիկ Աբրամյանն ու իր սիրելի նախարարները հորհրաժարական չեն տալու։ Հովիկ Աբրամյանը, որը Սուրբ Հովհաննես է կոչվում, նա պետք է երկիրը ղեկավարի, այո, և ոչ նաև կցանկանամ, որ իմ սիրելի նախագահ Սերժ Ազատիչը նույնպես երկուսը միասին երկու գաղափարներ իրար միանան, թե ու թիկունք լինեն։ Անի Գևորգյան, Սևա Գրիգորյան, Նյուս Պրես,